Այսօր դիմակավորված իրավապահները ձերբակալել են գործարար ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ Նեմեց Ռոբո Մականունով Ռուբեն Հայրապետյանին ու նրա երկու ընկերներին և բերման ենթարկել ապօրինի զենք պահելու կասկածանքով։ Հնարավոր առավելագույն 3 ժամ 1 րոպե ավելի պահելուց հետո նա ազատ է արձակվել։ Հայրապետյանի պնդմամբ ապօրինաբար իր մեքենան տարել են 6-րդ վարչություն, ինքը մերժել է խուզարկելու պահանջը, քանի որ դա արտոնող փաստաթուղթ չի ներկայացվել։ Իսկ մինչև այդ Հայրապետյանին բերման ենթարկելուց հետո նրա փաստաբանին երկար ժամանակ չեն թույլատրել տեսակցել իր պաշտպանյալի հետ։ Ամրամ Մակինյանը իր պաշտպանյալին բերման ենթարկելու պատճառների մասին իր ենթադրություններն ունի։ Ավելի ուշ Հայրապետյանը դուրս եկավ ոստիկանության բաժանմունքից, որտեղ ժամեր առաջ բերման էր ենթարկվել ապօրինի զենք զինամթերք պահելու ու կրելու կասկածանքով։ Նա հայտարարեց, որ իր մոտ ապօրինի զենք չեն հայտնաբերել, որ ինքը ունի 3 օրինական զենք։ Թույլատրություններն էլ գրպանս դրած է, ասաց նա, ապա շարնակեց. Կապիկություն էր, փորձում էին ինձ վախեցնել։ Նույնիսկ եթե պարկածնեին ասֆալտին, ես ժողովուրդ ջան, ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, ամոթ չի ոստիկանի կողմից ասֆալտին պարկելը, բայց որ ես եմ պարկաստելու մի գեղեցիկ օրու ոտքերս մաքրեմ ինձ վրա, այդ հաստատ տենց լինելու է։ Հայրապետյանի ներկայացմամբ իրեն բերման են ենթարկել նորմալ, առանց ուժգործադրելու։ Նեմեցը նաև հայտարարեց, թե իրեն բերման ենթարկելու հեղինակը վարչապետն է։ Նշենք, որ մի խորց հանրապետականներ էին հավաքվել ոստիկանության մոտ իրենց աջակցությունը հայտնելու մականունավոր և քրեական անցյալով հարուստ օլիգարխին։ Նրանց թվում էին նաև Դավիթ Շանազարյանն ու Շանթ Հարությունյանը։